խոսենք ապագայից։ Այդպես է կոչվելու Futures Studio-ի հետ համատեղ մեր նոր ծրագիրը, որտեղ մենք անելու ենք հենց այն, ինչ որ նշված է վերնագրում. Խոսելու ենք ապագայից։ Խոսելու ենք համաշխարհային ճանաչում ունեցող մասնագետների հետ, վերլուծաբանների հետ և փորձելու ենք հասկանալ, ինչպիսին է լինելու մեր, այսինքն Հայաստանի, Արցախի և Սփյուռքի ապագան։ Ինչպիսին է այն լինելու ոչ միայն քաղաքական տեսակետից, այլև ավելի կարևոր տեսակետներից, մենք փորձելու ենք հասկանալ, թե ինչպես է փոխվելու մեր ազգային նկարագիրը, ինչ ճանապարհով է շարժվելու մեր նոր անկախ պետությունը և ուր ենք լինելու մենք, ինչ ապագա ենք մենք ուզում ունենալ։ Իսկ երբ որ պարզենք, թե ինչ ապագա ենք ուզում ունենալ, ինչպես հասնել այդ ապագային։ Խոսելու ենք մասնագետների հետ, որոնք լինելու են ոչ միայն հայեր, նաև օտարներ, բայց կարևոր է, որ նրանք հետաքրքրվում են Հայաստանով, զբաղվում են Հայաստանով և սիրում են Հայաստանը։ Խոսակցությունները լինելու են երեք լեզվով, հիմնականում հայերեն, ռուսերեն կամ անգլերեն, և անպայման լինելու է սինխրոն թարգմանություն։ Դիտեք մեզ։